Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց է վերանորոգումից հետո։ Շատ ողջ են, շատ շնորհակալ ենք, շատ։ Մենք ենք ձեզանից շնորհակալ։ Դու փլավ ես գերել, համով են։ Հա։ Էստը խամով է, ճաշիկները։ Սա հենց տիպայինը մի հատվածը չի գործել, այդ չգործող հատվածն էլ հիմնանորոգել ենք ու դարձել է գործող։ 12 խմբանի տիպային մանկապարտեզ է դարձել։ Բակի նախագիծ ունենք, եթե կառավարության որոշման մեջ կա, ուրեմն կարող նույնիսկ աշխատանքները շուտով սկսել։ Ինչ ժամանակ մենք պլանավորում ավարտել։ 15-ից 20-ը փոխելու կարողանա։ Շատ լավ։ Այս բակերը մարդկանց համար հավաքատեղի է դառնում, այն էս հարևանություն են սկսում իրար հետ առնել։ Ոնց նա դաշտը։ Փափուկա։ Այս ռետինի հատիկներով է, բեզինի։ Գոհեք։ Շատ լավ։ Շատ լավ, բայց այս ցանցերն էլ վաղ թե ուշ պետք է փոխեք։ Շնորհակալություն, որ մեր հայատ եկել եք տեսնել, որ ինչ լավ աշխատանք են կատարել, մարդիկ չարչարվել են։ Երեխեքը գոհեն։ Վայ, շնթողում քնեք։ Բակից գոհեք։ Էլ բան չի։ Հարևաններով դուրս գալիս եք, նստում եք իրար հետ։ Ահա, դուք քամու էլ գովել են որ հաստա եկել, ասա, իստի ոչ մի փոքր մտեր չի։ Ասի ասել որ մերն ավալի լինի։